Սկսեմ, թե սկսեմ, թե ինչի սկսեմ։ Ինչի՞։ Որտե՞ց ես ունեմ իմ ասած։ Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի Ակումբի YouTube-յան էջում, իմ հյուրն է անկախ պատգամավոր Գևորգ Պետրոսյանը, բարև ձեզ պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Մի քանի հարցերի մասին ենք խոսելու, թերևս սկսենք գերիների հարցից, ինչ է տեղի ունենում ըստ ձեզ, ես այնքան շատ եմ այս թեմային անդրադարձել, այնքան հարցեր եմ հնչեցել, ուղղակի այսպես ասում եմ, որ դուք ձեր կարծիքը հնչեցնեք եւ ինչ առաջարկներ ունեք, ինչպես եք լուծումը տեսնում, ինչ է անում իշխանությունը, ինչպես է շարքում այս հարցը, խնդրեմ։ Շատ կոպիտ պետք է արտահայտվեմ։ Իշխանությունը թքած ունի այդ խնդրի վրա։ Հասկանում եք, ով ինչ ուզում խոսում է այս թեմայով։ Բա իրենք էին ասում, գերիների հարցը նուրբ հարց է, պետք է ուշադիր լինել։ Մեկը հելնում ասում է, հենց հիմա շուտով 50 գերի կվերադարձվի։ Մեկը կանգնում ասում է, դրանց անունները չեմ ուզում տան։ Ասում է, դե մենք ոչ թե հավաստիացրել ենք, այլ հույս ենք հայտնել։ Այդ տղա, դա հույս հայտնելու թեմա է։ Այսինքն այսօր ով ինչ հույս ունենա, հելի հայտնի, դուք հասկանում եք ռազմագերու ծնողի հոգեվիճակը, երբ որ մարդուն ասում են, արի քո ռազմագերուն բերում են, արի դիմավորի, մարդը ժամերով կանգնում է այդ ցրտին, սպասում է այդ հոգեվիճակը, որ վրա իր բալին պիտի տեսնի։ Ու հանկարծ ընդից մեկը գալի ասում է դատարկ է եկել ինքնաթիռը։ Ասենք սենց խայտարակություն որտեղ կա, որ աշխարհի որ ծայրում կա նման բան։ Այսինքն սրանք անլուրջ վերաբերմունք ունեն, եկել լրագրող ընկելա վարչապետի խոսնակ կոչեցյալ են աղջկա հետևից։ Ասում է մեկնաբանեք, աղջիկ ջան, քեզ չեն եկել փողոցում ասում, չգիտեմ, գեղեցկուի դու քանի տարեկան եք, որ դու վազես փախնես։ Քեզ ասում են մի հատ մեկնաբանություն դու այն որ դու կանգնես ասել ես 50 ռազմագերիա վերադարձվում։ Բա ուր են այդ ռազմագերիները, հենց փախտում նստում է ծառայողական ավտոմեքենա։ Սա է անլուրջ վերաբերմունք։ Ես ասել եմ եւ կրկնում եմ, Նիկոլ Փաշինյան կոչեցյալին ընդհանրապես չի հետաքրում այդ խնդիրը։ Ինքը այսօր մի գերխնդիր ունի։ Ամեն ինչի գնով մնալ իշխանության։ Տեսեք, երեք իբր հանդիպում ա ունեցել ռազմագերիների ծնողների, ես ընդամենը վերարտադրում եմ ինչ որ սփռել են լրատվականները, մի կին ասում է, որ ասել է, բա մենք ինչ երաշխիք ունենանք, որ 30 նետերի վրա դիրքերում կռվող մեր երեխաները անվտանգ են, ասել է, դու երաշխիք ունեք, որ վաղը թուրքը չի մտնելու Երևան։ Հասկանում եք, սա Նիկոլ Փաշինյանը, որ ավանտյուրիստ է, ինքը միշտ սիրում է, չէ՞, սկզբից գաղափարը կաթացնել մարդկանց ուղեղի վրա։ Նա հիմա այդ գաղափարն արդեն կաթացնում, որ նայեք, հա, կարա թուրքը նաև Երևան մտնի։ Մի ուրիշ ռազմագերու էլ ասել է, որ հարցրել է, որտեղ փնտրեմ մեր զոհերին, ասել է, գնացեք դիահերձարաններում, թե մորգերում։ Հասկանում եք, սա ինչ խուժանություն է։ Արա այդ տղա, Նիկոլին եմ ասում։ Այդ ծնողները իրանց երեխեքին դիահերձարան են ուղարկել, դիահերձարանով են ուղարկել, որ դու ասես գնացեք դիահերձարաններում փնտրեք։ Բա դա վարչապետի ասելու բան է, բա դա իբր թե գերագույն հրամանատարի ասելու բան է։ Ես նորից եմ ասում, ներողություն եմ խնդրում մեր բոլոր ռազմագերիների ծնողներից, մեր զինվորների ծնողներից, բայց իրականությունը դա է, ես չեմ կարող չասեմ։ Կարող է կոպիտ է, բայց իմ կարծիքով ճիշտ եմ անում, որ ասում եմ։ Ես իրավունք չունեմ չխոսալ։ Նիկոլ Փաշինյանը թքած ունի այդ խնդրի վրա։ Նա այսօր ինչ է անում, հասկանում եք։ Նա տղամարդկություն չունի։ Հենի կայնի ասի ինգեր ջան, այդքան որ ասում են ես հեսա Սյունիք եմ հանձնում, ես չեմ հանձնում։ Տղամարդ ես Նիկոլ Փաշինյան, քեզ եմ ասում։ Այդքան ասեկոսներ են պատտվում, չէ՞, ընդ որում դրանք այնպես չի որ հիմնազուրկ ասեկոսներ են, ոչ մի իրավական, ոչ մի խելամիտ հիմք չունեն։ Ասենք ուր ես չեմ ասում որ մեկը հենի ասենք հոդված գրի, ասենք ասի Նիկոլ Փաշինյանը, չգիտեմ, ալիմենտա վճարում, ասենք Բրեժնևի մորքուրին Նիկոլ Փաշինյանը ստիպվածելի հերք է, դա այդ բանը չի։ Բայց ռեալ բանն ասում են ընկեր ջան, դու հայրենիք ես հանձնում, դու հող ես հանձնում։ Դե հե Նիկոլ Փաշինյան, քեզ եմ ասում, այ ապիկար։ Տղամարդավարի ասա, ժողովուրդ ջան, այսպիսի ասեկոսներ են պատտվում։ Ես տղամարդավարի խոստանում եմ, որ ես Սյունիքը չեմ հանձնելու։ Սյունիքից բախի չես ելնում ասում, արա, հա, որովհետև դու ես կասկածում հանձնելու ես թե չէ։ Սա է մեր ամբողջ դժբախտությունը։ Կասկածումը թե ծրագիր ունի։ Դե ես անմեղության կանխավարկածը հարգելով այդպես եմ ասում։ Ուրեմն բանը Իրանից վարժվել են, սովորել են իր այդ յուրայինները։ Բոլորը ստախոսությամբ են զբաղված։ Այն Արծրուն Հովանեսյանը ի՞նչ է։ Ես իրավունք ունեմ նրան այդպես դիմել։ Առանց գետինը մտնելու ասում ես վերջին օրն եմ իմացել, որ մենք պարտվում ենք պատերազմը։ Դուք հասկանում եք ինչ ամբարտավանություն։ 43 օր ելում ասում էր, ես իր ձայնագրությունները կա, բոլորը կարող են ստուգել։ Ես մինչև համոզված չեմ ասի։ Վերջին օրը ասում ես վերջին օրն եմ իմացել, որ մենք
բանը պարտվել ենք։ Լավ, ասենց ծաղր կարելի է, բա, ասենց ձեռառնոցի կարելի է։ Եվ ես Նիկոլ Փաշինյանին հարց եմ տալի։ Այ ընկեր, ուր է այսօր մի հոգի հրամանատար, որի նկատմամբ կա օրինական քրեական հետապնդում պատերազմը տանուլ տալու կապակցությամբ։ Ուր է մի հոգի։ Այսինքն ի՞նչ է։ Սա հրամանատարներ են, եւ դու էլ որպես չկայացած շինծու կեղծ գերագույն հրամանատար, բոլորդ մաքուր էիք, բոլորդ արդար էիք, մենակ խեղճ զինվորներ մեղավոր, որ գնաց մահացավ, զոհվեց։ Արա ամոթ ունեցեք, այ անպատկառներ։ Սա ինչ վերաբերմունք է։ Այսինքն սրանց ստիլը էսա։ Բոլորի վրա մեղքը գցեն, մենակ իրանք ապահովագրեն, հանկարծ իրանց վրա մեղք չգնա, բայց ամբողջ մեղքը թե երկրային, թե երկնային առաջին հերթին Նիկոլ Փաշինյան կոչված սուտի վարչապետի եւ սուտի հրամանատարի վրա է, հետո ես այսօր կռվող ընկերներ ունեմ, իրանք ասում են, որ Գեորգ ջան ասում են, ճիշտ է, շատ պատճառներ են եղել, բայց ամենագլխավոր պատճառներից մեկը եղել է ոչ ճիշտ հրամանատարական աշխատանքը։ Եվ այդքան զոհեր մենք չէինք ունենա, եթե հրամանատարները գտնվեին իրենց բարձրության վրա, ոչ թե բանը պարատներին ու չգիտեմ ինչ միջոցառումներին աստղերը խփում են ուսներին, գալիս են իրաց ցույց են տալիս։ Եղել է հիմնականում ոչ ճիշտ հրամանատարական ղեկավարման արդյունք։ Հիմա ուր են այդ մեղավոր Բայց գլխավոր հրամանատարը ով էր։ Դե գերագույն հրամանատարը ինքնահռչակ բանը Նիկոլ Փաշինյանն էր, մի դեպքում ասում է ոչ մեկը չկասկածի, ասենց առաջյունը ասի, ոչ թե չեմ կասկածում, այլ վստահ եմ, որ դու ընդհանրապես կապ չունես այդ գործի հետ։ Երկրորդ հերթին ուր են նորից եմ ասում մյուս հրամանատարները, ինչու առեսօր որևէ քրեական գործ հարուցված չի, կոնկրետ արդեն քանի ամիս անց է, Անժելա ջան։ Կարող է 10 տարի պիտի անցնի նոր դատեն, հետո էլ ասեն, բա վաղեմության ժամկետն անցել է քրեական պատասխանատվության ենթարկելու։ Մի խոսքով սուտը ստի հետևից, կեղծիքը կեղծիկի հետևից։ Ինչ ասեմ, հիմա այնքան շատ է ասելիքը, տարբեր ասենք թեմաներ եմ առանձնացրել, նույնը Նիկոլ Փաշինյանի կեղծ խոստումները իմ օրոք չեն լինելու խնամի ծանոթ բարեկամ։ Արա այդ տղա, բա ոնց քո քավորին նշանակեցիր մարզպետ։ Դե ես այս վերջի իրադարձությունն եմ ասում։ Ես այդ անձի դեմ ոչինչ չունեմ, անձամբ չեմ ճանաչում, գուցե եւ շատ նորմալ անձնավորություն է։ Բայց դու չէիր ասում, որ պետքա վերջ տրվի խնամի ծանոթ բարեկամ։ Ուրեմն էլ աներձակով, էլ աղբոր տաղով, էլ չգիտեմ ինչ տարբեր տեսակի ընկերներով ու ընկեր կոչեցյալներով, էլ քավոր սանիկով ամբողջ պետական ապարատը զավթել եք, արա։ Լավ եք արել զավթել եք։ Մի հատ գործ արեք, մի հատ բան ցույց տվեք, արդյունք ցույց տվեք։ Մի ուրիշ շարլատան падգամավոր է իրանցից, էլի։ Ասма բանը, այս են նախկին իշխանությունը չի, որ տանկեր օգտագործի, հասկանում եք Անժելա ջան, սրանց թվում է մենք հիշողություն չունենք, այս ժողովուրդը ոչ հիշողություն ունի, ոչ զգացողություն ունի, արա ով էր բետերները բերե շարեբա, քաղաքի մատույցներում այս կորոնավիրուսի հետ կապված, բետերով մարդկանց շարժ էին հսկում, հələ գոնե նախկին իշխանությունները ռազմական իրադարձությունների հետ կապված էին տանկեր անում կամ երկրի ներքին անվտանգությունը ապահովելու, սրանք կորոնավիրուսի դեմ պայքարի շրջանակներում բետերները հանե դրել էին Երևանի պետավտոտեսության պոստերում շրջաններ գնացող։ Լավ դուք որ մի բան ասում եք, ամոթ չունեք դուք, բան, կամ ինչ է ասում էլի իրանց այդ մանդատակիր կոչեցյալներից մեկը, երբ որ լրագրողը շատ ճիշտ հարցադրում է բարձրացնում, ասում է, բա էս էլ ձեր սահմանադրական դատարաններ, ձեր սրտի ուզած, բա գիտեք ինչ է պատասխանում։ Այն Անդրանիկ Քոչարյանը։ Ասում է, չէ, որ մի հատ խնդրում եմ, ժողովուրդ ջան, լսեք, սա ինչ է ասում։ Ասում է բանը, քաղաքական ճնշում է եղել սահմանադրական դատարանի վրա։ Դուք հասկանում եք ինչ է ասում, կառավարող խմբակցության падգամավորը։ Այսինքն ով է այդ քաղաքական ճնշումը բանեցրել։ Մի հատ կարելի է իմանալ։ Այսինքն եթե ընդդիմությունը իր վարկածով էլի, իր ոչ խելամիտ վարկածով։ Եթե ընդդիմությունը կարողանում է այսօր ճնշել սահմանադրական դատարանին, արա բա դուք ով եք вообще։ Մի հատ կարող իմանալ։ Դուք ինչ իրավունք ունեք համարվել իշխանություն, կառավարող խմբակցություն։ Հասկանում եք, սրանք որ խոսում են, իրաց թվում է դիմացինը հիմար է։ Համատարած դիմացինին հիմարացնելու փորձ է։ Սրանց որ քայլը վերես լուծում, այդ նպատակին է ուղղված, այդ ստրախովկով է, այդ ապահովագրությամբ, որ ասում են դիմացինը հիմարա չի հասկանա ինչ են խոսում։ Բայց դիմացինը չէ հիմար։ Հիմար այն ով որ դիմացինին հիմարի տեղ է դնում։ Եվ վերջապես ամեն մարդ իր արտահայտությունների մոտ բարոյական պատասխանատվություն կրի։ Կամ ասենք ինչ է նշանակում։ Պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյաները պատերի վրան թրև գալով, պատերից թռելով փախնում են աշխատանքի վայրից, որ չհանդիպեն քաղաքացիների հետ, որդեկորույս մայրերի հետ, գերեվարվածների ծնողների հետ, անհետ կորածների ծնողների հետ։ Լավ որ պաշտպանության նախարարությունը դառնում է վազորդ, փախնող,
դասալիկ իր աշխատավայրից դասալքությամբ զբաղվում։ Մենք ումից ինչ ուզենք, Անժելա ջան։ Սեզման դուք տեսել եք, որ պաշտպանության նախարարության սպան բանի պատնեշի վրով թռնի փախնի իր գործի տեղից, այնով էլ որ երևի մարմնի կառուցվածքը չի թույլ տալի թռնի վերտալյոտ է կանչում։ Ասենք ցես խայտարակություն ոչ մի անգամ չի եղել։ Սրանք լրիվ պետական կառավարումը վերածել է ծաղրի։ Չգիտեմ, սա հոգեվարքի մեջ գտնվող մարդկանց վարքագիծ է, թե չգիտեմ, ինչ որ մի վիճակի մեջ, բայց այսպես չի կարելի շարունակել։ Հասկանում եք։ Մեկն էլ ասում է, թե բանը այդ դրանց այդ մանդատակիրներից կներեք չկատարած խոստումների համար։ Արա դուք մի հատ խոստում ունեք կատարած։ Հələ մի հատ խոստում ասեք, որ կատարել եք։ Մի հատ խոստում է Նիկոլ Փաշինյանը կատարել։ Թուրքերի Որ բանը մարդկանց ծեփել է տվել պատերին, թռել է ասֆալտներին, բայց այդ էլ բոլորը հասկացան, որ մի անգամ որ եկավ թեյ խմեցոց չկա, Շուշիում ասեց եկեք թեյ։ Չէ, իրար չեն խմել։ Այդ խոստումը իր մանկության օրերի որպես բյուրեղյա երազանք մնացել է անհավատ։ Հիմա ես նորից եմ ասում։ Նորից եմ ասում։ Դուր չի գալի որ մերի բանին կանչել է թեյ։ Այմար մերի բանի դուր գալը դա բոլորովին ուրիշ օպերայից է։ Ես ուրիշ բան եմ ասում։ Նորից եմ պնդում իմ հարցապնդումը, կատարում ժողովուրդը թող տեսնի Նիկոլ Փաշինյան, դες իրան չեմ ասում հարգելի, հա, այդ տղա մի հատ հել նամուս ունեցի, տղամարդկություն ունեցի, կանգնի ասա ժողովուրդ, խոսում են այսպիսի բաներ են ասում, ես ընդհանրապես բան կապ չունեմ ոչ հող հանձնել ոչ է խոստանում եմ որ ես Սյունիքից ոչինչ չեմ զիջելու։ Դե թող հելի ասի Անժելա ջան, ես պետք է ասեմ։ Ինքնա չէ իբր գերագույն հրամանատար։ Հիմա իհարկե ինքը կարա ապահովագրի իրեն, ասի դե քանի որ ռազմական դրությունը վերացել է, այլևս ես չեմ։ Արա ով է գերագույն հրամանատարը։ Թող հելի ասի մենք խոստանում ենք, հող չենք հանձնելու։ Եվ իր այդ խոսնակները, երկչակները եւ գրչակները։ Թող հետո շարունակես, ինձ կախեք կամ գնդակահարեք, եթե ես Սյունիքից 1 մմ հանձնեցի։ Ցանկացած պարան ափսոսավոր հայտնվի նրա վզին։ Ուրեմն ինքը ասում է. Դուք ինչ եք տենց ափսոսում։ Այմար դե պարան ափսոս է, էլի։ Մերոնց գյուղում շատ կա, ես կբերեմ։ Ես չգիտեմ, կբերեք, լավ կանեք, կբերեք, ահա, ուրիշ բան եմ ասում։ Տեսեք, այս մարդը իր գրչակների, իր երկչակների, իր խոսնակների միջոցով ուզում է անդադ ինչ որ հասարակության ուղեղի վրա կաթասնի, որ այս խաղաղության համար մենք Իրան ենք երախտապարտ։ Նիկոլ Փաշինյան, դու այս խաղաղության հետ այնքան կապ ունես, ինչքան Մաուգլին ձեր թավշյա հեղափոխության հետ։ Իբր որ հիմա ասենք սահմանների խաղաղություն, կամ արա կրակում է, քար են նետում։ Մի հատ հել ասա։ Կամ մի րոպե։ Հեսա ես վերջում կանդրադառնամ նրան, որ Նիկոլ Փաշինյանը թքած ունի անկախության հռչակագրի վրա։ Դե նա քանի որ խասյատ չունի կարդալու, նա սովորություն չունի, նա սրանից լսի մի բան, նրանից բեկալի սկսի եթերով շպրտել իր աննորմալ դատողությունները։ Անկախության հռչակագրից ընդամենը 3 դրույթ եմ ուզում վկայակոչել։ Ասում է Հայաստանը անկախ պետություն է, խոսքը 90 թվականի օգոստոսի 23-ի հռչակագրի մասն է, Գերագույն խորհրդի ընդունած։ Ասում է երկրորդ հոդվածում Հայաստանը անկախ պետություն է եւ օժտված է լի իրավության։ Ինչ լի իրավության մասն է խոսքը։ Այսօր թուրքը ցանկացած երկրորդ թուրք դարել է բան, նկարիչ։ Մատիտը վեկալում սահմանակեցում։ Նիկոլ Փաշինյանն է նստած իր կեցավայրում, իր համար ուտում, խմում, զվարճանում է, մի հատ լայվ է մտնում, հերթն անցած թե սահմանին ինչ է կատարվում։ Երկրորդ, անկախության հռչակագրում գրված է, որ ժողովրդին ներկայացնելու բացառիկ իրավասությունը պատկանում է Գերագույն խորհրդին։ Դե գիտեք, ազգային ժողովը Գերագույն խորհրդի իրավահաջորդն է։ Այսօր ժողովրդի հարցերով ազգային ժողովն է զբաղվում։ Ազգային ժողովը խաբարա թե Նիկոլը որ ժամին որտեղ ինչ գաղտնի փաստաթուղթ ստորագրում հողերը հանձնելու, տարածքներ զիջելու վերաբերյալ։ Հա? Ազգային ժողովը ընդհանրապես մեկուսացված է հիմա փաստացի այդ գործընթացից։ Եվ վերջում Նիկոլ Փաշինյանը մինչև իր իշխանազավթումը հավաստիացնում է իր խաղաքարտերից մեկներն են, որ սա սուպեր վարչապետական հանրապետություն է, մինչդեռ սահմանադրությունը սահմանում է խորհրդարանական վերահսկողության պետություն, խորհրդարանական պետություն։ Անկախության հռչակագրի 5-րդ հոդվածում գրված է, որ ազգային անվտանգությունը, մեր երկրի անվտանգությունը եւ ներքին կարգուկանոնը պահպանելու համար ստեղծվում են Գերագույն խորհրդին ենթակա պաշտպանության մարմիններ, ներքին զորքեր եւ այլ պետական ու հասարակական կառույցներ։ Այսօր այդ բոլոր կառույցները գտնվում են վարչապետի աթոռին սոսնձված Նիկոլ Փաշինյանի միազնյա վերահսկողության ներքո։ Այսինքն ինքը տաշել է անկախության հռչակագիրը մի կողմ։ Նա թքած ունի այդ հիմնադիր փաստաթղթի վրա, մինչդեռ անկախության հռչակագրի 12-րդ կետում որպես վերջակետ
դրված է, որ սահմանադրությունը ընդունվում է հռչակագրի հիման վրա։ Բառացի գրած ով որ կասկածում է, թող այդան կարդան։ Այդ թվում իր թիմակիցները։ Այսօր անկախության հռչակագիրը Նիկոլ Փաշինյանը սահմանադրության նման սարքել է պոլիշոր, ոնց ուզում վարվում է, բայց այդպես չի լինելու։ Եվ վերջում ուզում եմ անդրադառնալ իր իբր թե դե յուրե ոչ գործընկեր, բայց դե ֆակտո իրարից կողք չեկող նրա եւ այն Արման Բաբաջանյան կոչեցյալի որոշ հայտարարությունների։ Այսօր ուրեմն ազգային ժողովում հենց ինչ ասում։ Ինչ որ եսի մինչերից էր խոսում, նա ինքն էլ շատ ժամանակ խաբար չի ինչից է խոսում։ Այսպեսի արտահայտություն ասեց ներքին ճշնամիները, պարզապես արարողակարգը թույլ չտվեց, որ ես միջամտեմ։ Որովհետեւ ոչ այդտեղ վարման կարգով կարող էի խոսել, ոչ մի հատ հարցն այդ տաղ Արման Բաբաջանյան։ Ինչ է նշանակում ներքին ճշնամի, դու այդ ում նկատի ունես։ Ընդդիմությանը նկատի ունես այդ տաղ։ Հա? Դու ճշնամին դու ես։ Այս ապիկարը մի հատ ինչ-որ կուսակցություն է ստեղծել։ Կոչվում է հանուն հանրապետության, չի գրած որ հանրապետության։ Մտածեմ ասեմ, որ կարող է Չինաստանի մասին։ Վիետնամի մասին։ Մի րոպե, վերջում դրան եմ գալի, Անժելա ջան։ Հետո գցում բռնում ասեմ, չար, էսի դիտավորել չի գրել։ Որ գրի ասի, բայց ով ասում, որ ես հանուն Հայաստանի հանրապետության եմ ստեղծել։ Եվ նրա բոլոր այս վարկագծի դրսևորումները հիմք են տալիս կարծելու, որ այնտեղ այդ հանունի եւ հանրապետության բառերի մեջ մի հատ բառ ինքը մոռացել է։ Գրի հանուն Ադրբեջանի հանրապետության։ Թե Մեր մեծ հաշվով կապ չունի Թուրքիայի թե ամենայն դեպս ոչ Հայաստանի հանրապետության։ Ինչ է նշանակում հանուն հանրապետության։ Եվ Հելեն ասում է, հələ լսեք ինչ է ասում, այս բան, ես դա սանձարձակություն եմ որակում։ Քաղաքական սանձարձակություն, որ падգամավորի խոսքի ազատության շրջանակներում ով ում ֆանտազիան իր բրդի կարահելի դուստա։ Ասում է Քոչարյանին դատարանը չպատժեց, մենք ենք պատժելու։ Դասալիկ դատված։ Ուրեմն այդ տղա, նախ դու իրավաբանության հետ ընդհանրապես կապ չունես։ Հայաստանի Հանրապետության գործող քրեական օրենսգրքի համաձայն պատիժ նշանակել է դա դատարանի բացառիկ իրավունքն է։ Արա դու ով ես որ մարդ պատժես, կամ այն էլ դու մարդ պատժես, դա այնքան հավանական է, որքան ես գցեմ պարանով համալիրը քաշեմ ստե։ Դու ո՞նց կարաս արա մարդ պատժես, այլ մա քեզ նայի, դու вообще պատժելու ունակ ես, դու մենակ կարաս կարգին պարտաճանաչ պատժվես։ Եվ ամենաառաջինը ժողովրդական կարծիքի կողմից։ Ասում եմ ես դատարանը Քոչարյանին չպատժեց, ես եմ պատժել, մեկ։ Արա դու քեզնից ինչ ես ներկայացնում։ Եվ հետո ես գիտեք ինչ, սա հակված չեմ ընդհանրապես Արման Բաբաջանյանի մտքի թռիչք համարել։ Նա պաշտպանություն ունի ուրեմն այսպիսի կարծիքի համար։ Ում կողմից ունա Բուտրոս Ղալիի կողմից չի ունենալու, պարզ չի ում կողմից։ Այն ով որ կարա ուրեմն գիտեք ամենաամոթալին գիտեք ինչն է։ Տեսեք, սա էլ այն հերթական դրսևորումներից մեկը, որ իրենք խոսում էին օրինականության, օրինահնազանդության, պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների եւ դրանց պաշտոնատար անձանց իրավասությունների հստակ տարանջատման, իշխանության թևերի հավասարակշռման եւ այլ համադրական դրույթների մասին, բայց այսօր Արման Բաբաջանյանի նման մեկը, որը Հայաստանի Հանրապետության համար, Հայաստանի Հանրապետության բարգավաճման, զարգացման համար արել է այն մոտարապես, ինչ որ ես ասենք թե օրինակ հասարակածային գվինյայի համար, այս մարդը հելել խոսում է, ասենք հերոս մարդուն Քոչարյանին պատժելու մասին։ Ես չեմ հասկանում սա ինչ է։ Այսինքն սրան մեկը երես է տվել, ասել է տղա ջան, հենց էս բաներ խոսա։ Ինքն էլ դե քանի որ իր համար կարևոր չի ինչ խոսա, կարևոր ինքը էլի թիվ 1 ամբիոնից իրան թույլ տա, ցույց տա, իլուր ամենքի, իտես ամենքի եւ նստի իր տեղը։ Մենք պետք է այս անկարգապահությունը հարթենք։ Պետք է ուժեղ ձեռք, որ այո, հենց ձեռքը խփի սեղանին ու ասի այսպես պետք է լինի։ Պետք է պահել սահմանադրությունը, պետք է պահել օրենքները, ոչ թե այսօր ով որ իրան լավ ազգում, էլի եսի մինչև դուրս տա, ինչ կարծիքներ հայտնի, թրքամետ, թրքաբարո, եւ այսօր ես ապշած եմ մեր իրավապահ մարմինների վերաբերմունքից, որ ոչ մի թրքահաճո հայտարարության հետքերով չեն գնացել։ Ոչ մի թրքաբարո մարդու հետքերով չեն գնացել։ Թողես մենակ ընդդիմադիրներին տանեն ձերբակալեն, սպառնան, կալանավորեն, վարչական ձերբակալում, բերման ենթարկել։ Ես էլ եմ կարծում, որ ամեն լարված վիճակ հարաբերական է, կարճատև է, ունի իր շուտապույտ լուծումը, վստահ եմ, որ այս վիճակն էլ պետք է շուտապույտ լուծվի, վստահ եմ առողջ ուժերը պետք է հաղթեն եւ համարենք, որ սա էլ մի ինչ որ ամպոտ ժամանակահատված է եւ հիշենք մեր Հովհաննես Թումանյանին, որ ասում է գլխովը շատ ամպեր կանցնեն, Սարա միշտ կա անսասան։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Պետրոսյան, ինչպես միշտ շատ ուշագրավ, պահանջում են, որ ավելի հաճախ լինեք, բայց ես չգիտեմ ինչ հաճախականությամբ, որովհետեւ մենք բավականին հաճախ ենք հանդիպում։ Շնորհակալություն, խնդրում եմ մնալ մեզ հետ, քիչ անց մենք կլինենք ուղիղ եթերում։